մենք բոլորս մասնակից ենք մեր ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի բացմանը։ Կենտրոնի գաղափարը եղել է այն առանցքային թիրախներից մեկը, որը ներգրաված է եղել կառավարության ծրագրի մեջ, և իր գործունեությամբ ինքը պետք է ձևավորի մեր երկարաժամկետ ռազմավարությունը տնտեսության զարգացման։ Կենտրոնը մենք ձևավորում ենք հանրության և մասնավոր հատվածով, և ես վստահ եմ, որ կլինի այն հարթակը, որտեղ մենք կարող ենք մասնավորի մասնակցությամբ խոսել մեր բարեփոխումների մասին, ռազմավարությունների մասին, թե ուր ենք գնալու։ Համոզված եմ, որ լինելու այն հարթակը, որտեղ մշվելու է մեր տեսլականը, ֆիքսվելու է տնտեսության զարգացման ծրագրերը, ձևավորվելու է այն գրադիենտը, թե ուր պետք է գնա մեր երկիրը։ Պետություն մասնավոր այս համագործակցությամբ մենք ակնկալում ենք իրականում հասկանալ, թե ինչ պետք է անենք, որպեսզի և տնտեսության աճ ունենանք, և ինվեստորների ներգրավում, և երկարաժամկետ զարգացում, և մեր պոտենցիալի արդյունավետ օգտագործում։ Ընդ որում, հոգաբարձությունների խորհրդում մասնավոր հատվածի ներկայացուցիչները ավելի շատ են, քան պետական, և մենք ակնկալում ենք և շատ ուրախ կլինենք, եթե մեր Սփյուռքի արտ երկրի լավագույն մասնագետները, այն մարդիկ, որոնք որ անտարբեր չեն և կուզենան մասնակցեն այս կենտրոնում, այս հարթակում մեր հետ մասնակցեն։ Կենտրոնում ձևավորված թիմը բավականին պրոֆեսիոնալ է, հայրենասեր, շատ լավ կազմ է, ղեկավարը լինելու է իմ խորհրդական Ալեքս Խաչատրյանը, և ես շատ մեծ հույսեր եմ կապում Ալեքսի և իր թիմի հետ։ Բաց ենք կառուցողական համագործակցության, ուզում եմ բարի եր ցանկանամ կենտրոնին, հաջողություններ ցանկանամ, ամբիցիոզ, ագրեսիվ լավ իմաստով ծրագրեր և ամենայն բարիք։